Բարև հեռուստադիտող բարեկամներ, Ֆորտնալոր մարզային հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք մոլորակ լրատվականի հավելվածը։ Մոլորակը շարունակում է ներկայացնել Նորմետ բժշկական կենտրոնի ծառայությունները։ Հիշեցնեմ, Նորմետ բժշկական կենտրոններ գործում են Երևանում, Գյումրիում եւ Վանաձորում։ Մենք հիմնականում խոսում ենք Վանաձորի Նորմեդի մասին։ Այսօր խոսելու ենք անդրոլոգիական կաբինետի մասին եւ մեր տաղավարում հյուրն կալել ենք ուրոլոգ-անդրոլոգ Գրիգոր Խաչատրյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ մեզ տաղավարում եք, եւ միանգամից պիտի հարցրեմ, ինչ ծառայություններ է մատուցվում անդրոլոգիական կաբինետում։ Նորմետ բժշկական կենտրոնը ունի անդրոլոգի ուրոլոգի կաբինետ, որը եւ կաբինետը եւ Նորմետ բժշկական կենտրոնը, որը գտնվում է Վանաձորում, ունի բոլոր հնարավոր ժամանակակից մեթոդները, ինչպես ախտորոշման ուրոլոգիական, անդրոլոգիական հիվանդությունները, այնպես էլ լիարժեք բուժման։ Ունենք լավ հագեցած լաբորատորիա, սոնոգրաֆիկ հետադոտությունների լայն հնարավորություն, ինչպես նաև թվային ռենտգեն հնարավորությունները նման հիվանդների ախտորոշման հարցում։ Սա կարևոր հանգամանք է, ինչի համար, որովհետև սա լիովին բավարարում է բոլոր պայմանները, ինչպես կաբինետային, այնպես էլ ընդհանուր բժշկական կենտրոնի հնարավորությունները, որպեսզի մարդիկ այստեղից չգնան Երևան կամ այլ քաղաք հետազոտվելու, ախտորոշվելու կամ բուժվելու համար։ Հիմնական առաջին հերթին խոսելը ուրոլոգիական, անդրոլոգիական հիվանդությունների մասին, անհրաժեշտ է ասել, որ դրանք բավական տարածված են մեր հասարակության մեջ եւ ընդգրկում են ինչպես դեռահասներին, մանուկներին, այնպես էլ պատանիներին եւ մեծահասակներին, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց։ Ուրոլոգիան կանանց մոտ դա հիմնականում միզային համակարգի հիվանդությունների ախտորոշում եւ բուժումն է, իսկ տղամարդկանց մոտ նաեւ միզասերական համակարգի։ Շատ բարի, ինչ խնդիրներ է լուծվում այս կաբինետում, ինչ հիվանդություններ են ախտորոշվում, ի վերջո շատ հաճախ, այսպես ուրոլոգ, անդրոլոգ ասելով կարող ենք շատ բաներ չհասկանալ, այդ կոնկրետ որ խնդիրներին են լուծում տալիս։ Ուրեմն սկսենք դրանից, որ ամբուլատոր ամբողջ սպեկտրը, ինչպես ուրոլոգիական, այնպես էլ անդրոլոգիական, լիովին որոշվում է մեր կենտրոնում։ Կարելի է ամբողջ հարցերը լուծել հենց կենտրոնում, առանց որևէտեղ մեկնելու։ Ինչ վերաբերում է ուրոլոգիական, անդրոլոգիական այս տարբերությունները, ուրոլոգիան մենք դա գիտենք, որ միզասերական համակարգի հիվանդությունների մասին է խոսքը գնում, իսկ անդրոլոգիան դա մի ճյուղն է ուրոլոգիայի, ինչպես հենց ինքը անդրոլոգ բառն է ասում, անդրոլոգիան դա անդրոս տղամարդ, լոգոս ուսմունք, այսինքն սա տղամարդու առողջության մասին գիտության մի ճյուղն է, որը հիմնականում զբաղվում է ինչպես ֆիզիկական առողջության տղամարդու, այնպես էլ նրա վերարտադրողական ֆունկցիայի եւ իհարկե սեռական ոլորտի հետ կապված բոլոր հարցերը։ Շատ բարի, եւ գիտեմ, որ դուք Նորմետ բժշկական կենտրոնում աշխատում եք յուրաքանչյուր շաբաթ, Վանաձորի մասին է խոսքը, եւ հիմնականում գործում եք, աշխատում եք Երևանում։ Այ շատ հաճախ ես դրա մասին ասում եմ, նաեւ ռեպորտաժներում փորձում եի ներկայացնել հասարակությանը, որ մարդիկ փնտրում են որակյալ ծառայություններ մեր մարզի սահմաններից դուրս, շատ հաճախ Երևան, որ դեպքերում Հայաստանի սահմաններից դուրս, արդյոք այստեղ կա այն ամենը, ինչ պետք է եւ որակյալ բուրոկրատություն այստեղ ապահովվում է, այ դրա մասին կուզեի խոսել։ Այսուհետ այստեղ պետք է հասկանալ, թե մենք ինչ ոլորտի բուրոկրատություն կարող ենք առաջարկել։ Հիմնականում մեր բժշկական կենտրոնը նախատեսված է ամբուլատոր այցելության համար, այսինքն այն դեպքերը, երբ որ կարիքը չկա ստացիոնար պայմանների համար բուժման, ինչպես նաեւ ախտորոշման համար, երբ որ գոյություն է ստացիոնար պայմանների անհրաժեշտությունը, այստեղ ամբուլատորն է, որ մարդիկ կարող են այցելել ինչպես դիագնոստիկա, այնպես էլ բուժումները ստանալու համար։ Սկսենք դրանից, որ գնալ հասնել Երևան, դրա նպատակը ես չեմ տեսնում, քանի որ ունենք որակյալ ծառայություն, ինչպես լաբորատոր, այնպես էլ գործիքային քննության։ Այստեղ իրականացվում է մի շարք հետազոտություններ, որոնք անհրաժեշտ են, սկսենք դրանից, որ դրանք առաջին հերթին կլինիկական լաբորատորիայի ծառայություններն են, լինի դա մեզի անալիզ, լինի դա արյան ընդհանուր անալիզ կամ մի շարք այլ հետադոտություններ, ոնց մեջ մինչև անգամ պոլիմերազային շթայական ռեակցիաներն են, որոնք այսօր առանց այս ծառայության, իհարկե անդրոլոգիական ծառայությունը չի կարող իրականացվել։ Այդ բոլոր հնարավորությունները ունենք։ Ունենք նաև շատ կարևոր է բավական բարձր որակի սոնոգրաֆիկ, ինչպես հետազոտման հնարավորությունները ապարատների, այնպես էլ լավ պատրաստված կադրեր, որոնք շատ լավ կարողանում են մեր առջև դրված բոլոր հարցերը սոնոգրաֆիկ հետազոտության շրջանակներում լիովին բավարարել։
Աշուտ նման պարագայի դեպքում որպես հավելյալ ախտորոշման միջոցներ օգտագործում է երբեմն նաև ռենգեն հետանոտությունները, որոնք նույնպես իրականացվում են, եւ ասել, որ դրանք թվային ռենգեն ապարատներ են, որոնք տալիս են բավական բարձր հետանոտության արդյունքներ։ Սրանք հիմնականում այն բոլոր գուցե հնարավոր պահանջված ոլորտներ են, որոնք պետք են ճիշտ աշխատելու անդրոլոգիական, նորոլոգիական կաբինետի համար, եթե հարցը որոշվում է ամբուլատոր ծառայություններ մատուցելու համար։ Դեռ այս հարցով իհարկե այստեղ լրիվ ինքնաբավ համակարգ է, որը լիովին կարող է ինչպես ճիշտ ախտորոշման, այնպես էլ լերժեք բուժման համար։ Եվ ամենևին տարբերություն չկա, թե որտեղ է մարդը այսպես այդ ծառայություններից օգտվում, Վանաձորում, թե Երևանում, եթե այսօր այդ տարբերությունը արդեն կա, Փարքասու իհարկե ոչ, դրա համար գնալ այստեղից ուրիշ քաղաք, Երևան, չգիտեմ, կամ ուրիշտեղ նման հարցերի որոշելու համար իհարկե ոչ, կարիքը չկա։ Շատ բարի, մասնավորապես որ խնդիրները պետք է մարդուն հուշեն, որ պետք է դիմել ձեզ, այսպես ձևակերպ։ Ու այսպես ասենք, որ ուրոլոգիական, անդրոլոգիական գանգատները հիմնականում բաժանվում են 3 խմբի։ Առաջինը դրանք ցավեր անհանգստություններ, հիմնականում սարական օրգանների շրջանում, որովայնի ստորին հատվածում, շեյքի շրջանում, երբեմն սրբոսկրի շրջանում։ Սա մեկ, և երկրորդ խումբը ուրոլոգիական գանգատների, դրանք հիմնականում մեզարտազատման ժամանակ խանգարումներ են։ Դրանք լինում են հաճախամիզության ձևով, լինում են սուր միզակապության ձևով, լինում են ցավոտ միզարտազատման ձևով, լինում են ոչ բավարար միզարտազատման ակտի ձևով։ Եվ երրորդ ֆունկցիան իհարկե դա հիմնականում սեքսուալ խանգարումների երևույթներ են, որոնք հիմնականում կարող են տղամարդկանց մոտ արտահայտվում են էրեկցիայի թուլությամբ, վաղաժամ սերմնաթափությամբ, ինչպես նաև որոշակի վերատնողական խնդիրների հետ կապված, այսինքն անպտղության, տղամարդու անպտղության հետ կապված, սրանք են խնդիրները, որոնք հիմնականում առաջանում են նման հիվանդների մոտ։ Հիմնականում պետք է նշել, որ առավել տարածված երևույթներից, առավել տարածված հիվանդություններից անդրոլոգիական, դրանք տղամարդկանց շրջանում հիմնականում առաջին հերթին բորբոքային երևույթներ են ստորին միզուղիների, դա առաջին հերթին իհարկե քրոնիկ պրոստատիտն է։ Երկրորդ տեղում դա կանանց մոտ ավելի շատ հանդիպող, մոտ 5-6 անգամ ավելի շատ հանդիպում է կանանց մոտ, դրանք միզապարկի բորբոքային երևույթներն են, ցիստիտները, և հետո արդեն սկսում է մի շարք այլ հիվանդություններ, որոնք ավելի քիչ են հանդիպում, բայց սակայն ունեն իրենց հանդիպման ոլորտը, դրանք հիմնականում սեռական օրգանների շրջանում բորբոքային երևույթները, և իհարկե վերին միզուղիների շրջանում, որ հիմնականում սուր պիելոնեֆրիտների տեսքով։ Այս բոլոր հիվանդությունների հետևանքով մեր հասարակությունը իհարկե դիմում է արդեն բժիշկներին։ Ուրոլոգիական հիմնական հանդիպող հիվանդությունները ըստ տարիքային դասակարգման մենք առաջին հերթին սկսենք, որ դեռ մանուկ հասակից, այսինքն դեռահասության տարիքադեռ, առաջին հերթին սա հիմնականում տղա երեխաների մոտ ֆիմոզն է, որ գլխի լիովին չի բացվում, սա շատ տարածված հիվանդություններից է, որի ժամանակի մանկաբույժները և ընտանեկան բժիշկները շատ հաճախ ուղղորդում են ուրոլոգի մոտ։ Դրանից հետո հիմնականում երեխաների մոտ առաջին հերթին հանդիպում է հիպոգոնադիզմի երևույթները, դրանք հիմնականում լինում են ձվիկներից մեկը կամ երկուսը, երբ որ դեռ իջած չի լինում ձվապարկ, դրանից բացի կան անոմալիաներ սեռական օրգանի հետ կապված։ Այս պարագաները հիմնականում առաջին այցերն են տղա երեխաների դեպի ուրոլոգիական կաբինետ։ Պատանեկության տարիքից և մինչև ռեպրոդուկտիվ, այսինքն 35-45 տարեկան հասակը հիմնականում առաջին հերթին տղամարդկանց մոտ դա անհանգստացնում է իհարկե շագանակերտի բորբոքումը, որ հիմնականում պրոստատիտները շատ հայտնի են ժողովրդին, ասելով պրոստատիտները առաջին հերթին իհարկե հասկանում են քրոնիկ պրոստատիտները, որոնք շատ շատ տարածված են, մոտավորապես հասարակության 20-25% մոտ ռեպրոդուկտիվ տարիքի այս տղամարդկանց մոտ այս հիվանդությունը նկատվում է, որի պատճառով հաճախ դիմում են ուրոլոգի կամ անդրոլոգի։ Հաջորդ պարագան իհարկե տղամարդկանց մեծ տարիքում արդեն տարիքային անդրոգեն դիֆիցիտի հետևանքով առաջացած մի շարք հիվանդություններ, որոնք տարիքին պահանջում, առաջինը իհարկե այստեղ պետք է անհրաժեշտ է նշել շատ տարածված հիվանդություն, որ արդեն 50-55 տարեկանից սկսած արդեն տղամարդկանց անհանգստացնում է, սա շագանակեղձի ադենոման է, որի ժամանակ վառ արտահայտված միզարձակման խանգարումներ կան, գիշերամիզություն, հաճախամիզություն, դժվարություն միզելու, մեզի շիթի բարակում, նման հարցերով արդեն մեծահասակ տղամարդիկ դիմում են նույնպես ուրոլոգների։
Կանաց մոտ հիմնականում առաջին հերթին պետք է նշել սուր ցիստիտները, այսինքն միզապարկի սուր բորբոքումները, որոնք շատ հաճախ առաջացնում են պրոբլեմներ, չկա կին, որ գոնե տարվա մեջ մեկ անգամ չունենա սուր ցիստիտի էպիզոդ։ Նման պարագայում անշուշտ նույնպես անհրաժեշտ է դիմել ուրոլոգի։ Եվ հիմնականում իհարկե արդեն կանաց մոտ նաև կա մի շատ տարածված հիվանդություն նույնպես, որ կոչվում է ստրեսային անմիզապահություն, որ նույնպես շատ հաճախ կանաց մոտ հատկապես 35-40 տարեկան կանաց շրջանում արդեն դա նկատել է դառնում և ավելին, այս հիվանդությունը նույնպես բավական տարածված է մեր հասարակության շրջանում և այսպես մի շարք հիվանդություններ, որոնք հիմնականում առաջին հերթին դրանք ունեն ամբուլատոր բուժօգնության կարիքը, ինչպես ախտորոշման, այնպես էլ բուժման, նոր եթե արդեն ամբուլատոր հնարավորությունները սպառվում են, նոր արդեն մտածում են որոշակի վիրաբուժական մեթոդների կիրառման մասին, որոնք իհարկե արդեն իրականացում են ստացիոնարներում։ Շատ բարի, անպատխության հետ կապված ինչ կարող եք ասել, կարծում դա շատ շատ Սա թերևս շատ տարածված այսօրվա դրությամբ պրոբլեմ է, որը գնալով աճում է մեր հասարակության շրջանում, գրեթե ամեն մի չորրորդ զույգը արդեն առնչվում է այս պրոբլեմի հետ, սա լուրջ ոչ միայն բժշկական, նաև սոցիալական խնդիր է, քանի որ դա ի վերջո հանգեցնում է դեմոգրաֆիկ խնդիրների։ Այստեղ կարևորը նաև, որ պետք է հասկանալ, որ նախկին կարծատիպերը, որ կային ամուսնացած զույգը, եթե մեկ տարի ռեգուլյար սեռական կյանքով ապրելով, չպաշտպանվելով, չի գրանցում հղիություն, նախկինում մտածում էին հատկապես մեր կովկասյան, այսպես ասած, մենտալիտետով, որ մեղավորը կինն է։ Մինչդեռ մենք շատ լավ գիտենք, որ 50-50 է, այսինքն նման պարագան պետք է հասկանալ, որ ոչ միայն պետք է կանայք դիմեն, որ ինչպես սովորաբար լինում, այլ նաև միասին պետք է դիմեն կինը և տղամարդը, քանի որ տղամարդու մոտ ախտորոշելը, տղամարդու անպտղությունը շատ ավելի հեշտ է, քիչ գործատար, քան կնոջ հետադոտությունը։ Դրա համար առաջին հերթին պետք է հասկանանք, որ դա կարևոր հանգամանք է, որ դա ունի լուծում, դա դատավճիռ չէ, այլ մեծ հնարավորություններ կան այսօր լուծելու անպտղության հարցը։ Շատ բարի, և հաջորդ հարցս, ինչպես կարող են հերթագրվել մարդիկ օրվա մասին ևս մեկ անգամ։ Անշուշտ զանգահարելով մեր կենտրոն հերթագրվում են, քանի որ մենք լինում ենք շաբաթ օրերին, շաբաթվա ընթացքում զանգելով կարող են հերթագրվել և շաբաթվա մեջ մենք արդեն շաբաթ օրը գալով այստեղ ընդունում ենք բոլոր հիվանդներին։ Շատ բարի, հարգելի հեռուստատեսողներ, դեպ դուք ձեր էկրաններին տեսնում եք այն հեռախոսահամարը, որով կարելի է կապ հաստատել և հերթագրվել բժշկի մոտ, և խոսենք արդեն նաև սարքավորումների մասին, սա թերևս իմ վերջին հարցն է, ինչ սարքավորումներ են օգտագործվում, արդյոք նորագույն տեխնոլոգիաներ են և որքանով են արդյունավետ։ Ամբուլատոր բուժօգնության շրջանակներում ինտեգրակաց սարքավորումները, դրանք բոլորը ինչ որ ասացի, դրանք բոլորը բավ են այն բանի համար, որպեսզի ճիշտ ախտորոշումը կատարվի, այնպես որ սոնոգրաֆիկ հետադոտությունների հնարավորությունները, ռենտգեն հնարավորություն և լաբորատոր առաջին հերթին հետադոտության հնարավորությունները, որոնք կան, ամբողջ սպեկտրը մենք ունենք, ամբողջ սպեկտրը արվում է, դրանք լիովին բավարարում են ամբուլատոր ուրոլոգ անդրոլոգի աշխատանքի համար։ Շատ բարի, և ինչ դուրս մնաց մեր ծրույցից, ինչ ունեք ավելացնելու կարևոր, որ չխոսեցինք այդ։ Այստեղ կարևոր ինձ թվում է ավելացնելը պետք է, որ վերջապես հասկանալ, որ ամոթալի ոչինչ չկա, երբ որ կա պրոբլեմներ կապված միզասեռական համակարգի հետ, ոչ թե հարկավոր է հարցնել ընկերներից, հարևաններից կամ զբաղվել ինքնաբուժությամբ կամ սպասել գուցե իրեն գուցե անցնի, սրանք ամենամեծ սխալներն են, որոնք հետագայում բարդացնում են ավելի շատ հիվանդության ընթացքը, դժվարացնում են բուժումը և իհարկե այստեղ նաև դժվարացնում են բժշկի աշխատանքը։ Հնարավորին չափով առաջին իսկ գանգատների դեպքում, որոնք ես թվարկեցի, այդ գանգատների ժամանակ հարկավոր է ուղղակի չվարանել և դիմել բժշկի։ Շատ բարի, շնորհակալություն, հարգելի հեռուստատեսողներ, իմ զրուցակից ուրոլոգ անդրոլոգ Գրիգոր Խաչատրյանն էր, այն ամենը, ինչի մասին խոսեցինք, ավելի պատկերավոր առաջարկում եմ դիտել տեսանյութում, մենք ունենք այս կաբինետի մասին նաև տեսանյութ, ես հիշեցնեմ նաև, որ մոտակայք լրատվական ծառայությունը շարունակում է ներկայացնել Նորմեդ բժշկական կենտրոնի ծառայությունները, դիտեք տեսանյութը, այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։
Վանաձորում նժդեի 24 հասցեում գործող Նորմետ բժշկական կենտրոնի անդրոլոգիայի կաբինետում իրականացվում են տարբեր բնույթի և ծագումնաբանության սեռական ֆունկցիայի խանգարումների ախտորոշում և բուժում։ Բացի բուժման համընդհանուր ընդունված մեթոդներից այստեղ կիրառվում են Yarovit ֆիրմայի նորագույն բուժական սարքավորումները, այստեղ կարելի է գտնել հուզող բոլոր հարցերի պատասխանները։ Մասնագետը ուրոլոգ անդրոլոգ Գրիգոր Խաչատրյանը յուրաքանչյուր շաբաթ օր մայրաքաղաքից ժամանում է Վանաձոր։ Նրա վստահեցմամբ այստեղ իրականացվում ծառայությունները ոչնչով չեն զիջում մայրաքաղաքին, համապատասխան ախտորոշում և բուժում ստանալու համար մարզը լքել հարկավոր չէ։ Մեր հիմնական ծառայությունների ոլորտը Նորմետ բժշկական կենտրոնում հիմնականում իրականացում է ուրոլոգիական և անդրոլոգիական ամբուլատոր ծավալով։ Ամբուլատոր ծավալի պայմաններում մենք ունենք բոլոր հնարավոր, ինչպես ախտորոշման լաբորատոր կլինի, գործիքային հետազոտության, այնպես էլ լիարժեք բուժման համար իրականացվում է ամբուլատոր ուրոլոգիական և անդրոլոգիական բուժումը։ Հիմնականում անդրոլոգիական բուժումը առաջին հերթին դա բառը ինքը անդրոս, տղամարդ և լոգոս ուսմունք, այսինքն սա մասնագիտություն է, որը զբաղվում է տղամարդու հիմնականում սեռական, միզասեռական համակարգի հետ կապված բոլոր խնդիրներով։ Այստեղ կարևոր է հիմնական մեր ժողովրդի մեջ տարածված հիվանդություններից նշել տղամարդկանց համար հատկապես առաջին հերթին դա միզասեռական համակարգի և ստորին միզուղիների բուրվոքային հիվանդություններն են, ինչպես սուր, այնպես էլ խրոնիկ, առաջնահերթ իհարկե խոսքը գնում է խրոնիկ պրոստատիտի մասին, որը շատ տարածվածություն ունի տղամարդկանց շրջանում 20-ից մինչև 55 տարեկան հասակում։ Ավելի մեծ հասակի տղամարդկանց մոտ հիմնականում ավելի շատ գերակշող դա շագանակերձի ադենոման է, որը տարիքային հիվանդություն է, որի ժամանակ առաջանում մի շարք միզարտազատման խանգարումներ, որոնք անպայման հարկավոր է դիմել բժշկի և ստանալ համապատասխան բուժօգնությունը։ Դեռահասների և պատանիների մոտ դա հիմնականում առաջին հերթին վարիկոզ լայնացումն է ծաղձվիկի, ինչպես նաև ֆիմոզը առնանդամեր գլխիկի չբացվելը։ Մի խոսքով մի շարք հիվանդություններ, որոնք կապված են հիմնականում տղամարդու առողջության հետ։ Անշուշտ իհարկե ուրոլոգիական շրջանակներում այստեղ իրականացում է նաև կանանց համար հետազոտությունները և բուժումը։ Կանանց մոտ տարածված ուրոլոգիական հիվանդություններից են ստորին միզուղիների բորբոքային հիվանդությունները, որոնք հայտնի են ավելի շատ ցիստիտի տեսքով կանանց մոտ, որը հիմնականում 3-5 անգամ ավելի է հանդիպում, քան տղամարդկանց մոտ։ Հաճախակի նաև նկատվում է տարիքով արդեն կանանց մոտ հիպերակտիվ միզապարկը և անմիզապահության խնդիրներով, ինչպես նաև սերտ համագործակցում է իրականացվում գինեկոլոգիական կաբինետի հետ, որի ժամանակ իրականացվում է ամուսնական զույգի, ինչպես սեռավարակների, այնպես էլ բորբոքային հիվանդությունները, որոնք կարող են փոխանցվել տղամարդուց կնոջի և հակառակը, այս դեպքում իհարկե աշխատանքը տարվում է համատեղ գինեկոլոգի հետ միասին։ Հարկավոր է նշել, որ շատ ակտուալ հարց է այսօրվա դրությամբ տղամարդու անպտղությունը, որը նույնպես իրականացվում է ինչպես դիագնոստիկ ամբողջ հետազոտության ծավալը, այնպես էլ բուժումը։ Հիմա մատուցվող ծառայություններից մի քանիսի մասին՝ վակուում լազերային ուրոլոգիական բուժական մերսող ապարատը նախատեսված է սրական անդամի խորոչային մարմնիկների անոթային ապարատի դեգեներատիվ փոփոխությունների վերացման, ինչպես նաև շականագագեղձի արյունամատակարարման և սնուցման համար։ Աշխատանքի սկզբունքը հիմնված է կոլբայում տեղադրված սրական անդամի շրջակա օդի լիցքավորման ստեղծման վրա։ Միաժամանակ մաշկի միջոցով կարմիր լազերի ուժեղ ճառագայթմամբ, որի արդյունքում առաջանում է սեռական անդամի լիարժեք էրեկցիա և արյան ռեոլոգիական հատկությունների բարելավում։ Լիցքավորման ստեղծման ծրագրերը ընտրվում են կախված հիվանդության առանձնահատկություններից և բուժման դինամիկայից։ Ապարատը կիրառվում է ինչպես սեռական խանգարումների մոնոթերապիայի, այնպես էլ սեռական ֆունկցիայի խանգարումներով բարդացած շականակագեղձի քրոնիկ հիվանդություններով հիվանդների համալիր բուժման ժամանակ։ Սարքավորումը միացված է անհատական համակարգչի և ծրագրավորված է ըստ համախտանիշների։ Կառավարվող ծրագիրը ներառում է պրոցեդուրայի ընթացքում խթանող և լիցքաթափող տեսապատկերներ։ Շատ կարևոր հարցի շուրջ ունի զբաղվելու ծավալը անդրոլոգիական ծառայությունը այստեղ, հիմնականում դա տղամարդու էրեկտիլ դիսֆունկցիան է, այսինքն որը ժամանակին ասում են իմպոտենցիան, թերևս դա այսօր չի օգտագործում այս տերմինը, քանի որ դա ունի որոշակի հուսահատական այսպես նոտա իր մեջ, այսօր դա անվանում են էրեկտիլ դիսֆունկցիա, այսինքն էրեկցիայի խանգարումները, որը նույնպես անդրոլոգիական
ծառայության մեջ է մտնում։ Մի խոսքով, այս մի շարք անդրոլոգիական ծառայությունների համար կարիքը չկա գնալ հասնել Երևան, դրանք բոլորը իրականացվում են ինչպես ախտորոշումը, այնպես էլ բուժումը մեր կենտրոնում։ Հիմա տեխնիկական հագեցվածության մասին էլեկտրոլազերային բուժական սարքավորումը նախատեսված է մի շարք հիվանդությունների բարձրորակ բուժման համար։ Շականագագեղձի, միզուկի, սերմնաբշտիկի, քրոնիկ բորբոքային հիվանդություններ, որոնք առաջացնում են սեռական ֆունկցիայի խանգարում, դիզուրիա, կոնքի քրոնիկական ցավեր և անպտխություն։ Ուրոլոգիական անդրոլոգիական կաբինետը այստեղ հագեցված է ինչպես գործիքային, այնպես էլ մի շարք ապարատային բուժման մեթոդների կիրառման հնարավորությունով։ Այստեղ իրականացվում է էլեկտրոստիմուլյացիայի, իրականացվում է մագնիտոլազերային ապարատային բուժում, որը շատ կարևոր տեղ ունի, նա օգնում է առաջին հերթին, որպեսզի կրճատվի բուժման ժամկետը, ավելի էֆեկտիվ է դառնում քրոնիկ հիվանդությունների բուժման ժամանակ, երբ որ կոմպլեքս բուժական համալիրի շրջանում օգտագործում է ինչպես դեղամիջոցային, այնպես էլ ապարատային բուժում, այս երկուսի զուգակցումը անշուշտ բերում հասցնում է բուժման ժամկետի կրճատմանը և անտիբիոտիկների ավելի քիչ օգտագործմանը, որը թերևս շատ կարևոր հանգամանք է այսօր։ Իմպուլսային սինխրոնիզացված մագնիտոլազերային թերապևտիկ սարքը նախատեսված է փոքր կոնքի օրգանների քրոնիկ բորբոքային հիվանդությունների բարձր արդյունավետությամբ բուժման համար, հիմնված է լազերային բուժման և իմպուլսային մագնիսական դաշտի համակցության վրա, շագանակագեղձի շրջանի տեղային տաքացման և ազդեցության տեղում ֆիզիոլոգիական պրոցեսներին համարժեք ցուցանիշների ընտրությամբ։ Բոլոր պայմանները կան, որպեսզի հիվանդները կարողանան դիմել այստեղ, և դրա համար ամաչելու կարիքը չեմ տեսնում, քանի որ վարանջալյան քաղաքականությունը դա մի քիչ ճիշտ չի, որտեղ միևնույն է, չի կորելու հիվանդությունը, ընդհակառակը քրոնիզացվում է, ավելի դժվարանում է հետագայում ինչպես ախտորոշումը, այնպես էլ հետագա բուժումը, և դժվարանում է և երկարում է, ուստի ես կոչ եմ անում, որ ամաչելու ոչինչ չկա, այստեղ հարկավոր ուղղակի լինել աչալուր, չլինել սեփական առողջության նկատմամբ ուշադիր, քանի որ ոչ միայն կարևոր է կյանքի երկարատևությունը, այլ նաև կյանքի որակը, իսկ եթե հարցը գնում է միզասեռական համակարգի որոշակի հիվանդությունների, նրանք ոչ միայն վատացնում են կյանքի տևողությունը պակասեցնում կամ դիսկոմֆորտ, այլ նաև վատացնում են կյանքի որակը, որը իհարկե շատ նշանակություն ունի այսօր պատրաստության տղամարդու, առողջ տղամարդու համար։ Մեր կլինիկայի պայմաններում նաև հնարավորություն ունենք փոքրիկ ուրոլոգիական և անդրոլոգիական միջամտություններ, ինչպես նաև փոքրիկ վիրատություններ իրականացնել, որոնց ժամանակ հնարավոր է իրականացնել տղային անզգայացում։ Այս պայմաններում իհարկե անշուշտ գերադասելի է նման պայմաններում ամբուլատոր վիրատությունները փոքրիկ անել, կամ դրանց համար դիմել ստացիոնար։ Բժշկի մոտ հերթագրվելու համար անհրաժեշտ է զանգահարել նշված հեռախոսահամարով կամ այցելել Վանաձորում Նժդեհի 24 ասցեում գործող Նորմետ բժշկական կենտրոն։ Սարգիս Գոքորյան, Կորյուն Ասլանյան, Մոլորակ։